Ողջույն տագնապի եւ անորոշության ցավով ապրող ազգիս։ Մտածում էինք դերևս 10 օր առաջ գնանք ընտրությունների թե ոչ, որոշում էինք դիմել մեր պատգամավորներին եւ կհասկանան մեր ասած խոսքը տեղ կհասնի եւ համաձայն դրա ինչ որ որոշումներ ճիշտ կընդունեն։ Բայց տեսանք անցավ ընդամենը 10 օր եւ տեսանք ինչ եղավ։ Ամսի 10-ի հայտարարությունից հետո, երբ բաստովեց արձակվեց մեր պարլամենտը, մյուս օրը ադրբեջանցիները արդեն մտան մեր տարածք։ Դա այն էր, ինչի մասին որ ասում էի։ Ինչի մասին որ ասում էի, չի կարելի գնալ ընտրությունների, արտահերտ ընտրությունների։ Ինչի մասին որ ասում էի, չի կարելի հիմա գնալ արտահերտ ընտրությունների, որովհետև մեր թշնամին հասկանալով ամբողջականությունը, ռեալությունը մեր երկրի ներսում, պարակտումը, որ ամեն հուսակցություն զբաղված է իր նախընտրական քարոզներով, իսկ գործող իշխանությունը արդեն եւ հետերում է, որ իր վերարտադրվելու հարցերով հիմնականում զբաղված է լինելու այս կամ այն անձնական նեղ կուսակցական հետաքրքրությամբ։ 3.5 կիլոմետր թշնամին մտել է մեր տարածքը, 250, ինչպես ասում են, զինվորներով։ Դուք պատկերացնում եք դա ինչ է։ Եվ արդեն 5-րդ օրն է, բանակցում ենք, բանակցություններ ենք տանում, խնդրում ենք, եւ ինչպես նաեւ մենք մեզ մեր երկրի մեջ համոզում ենք, որ շփոթվել են, տուրիստներ են, կամ չեմ անում, ինչ որ մի բարսունք էր, պաշտպանության նախարարությունը ընդհանրապես ոչինչ չի ասում, չի զբաղվում այդ հարցերով, այսինքն պաշտպանություն գոյություն չունի, չկա ոչ մի մեխանիզմ, որ կարողանա մեր անվտանգությունը պաշտպանի, որ մենք կարողանանք նորմալ հանգիստ մեր գործունեությունը անենք մեր երկրում։ Այսինքն այսօր մենք ունենք շատ կարևոր պրոբլեմ, որը մեր երկրի անվտանգության հարցն է։ Մենք մեր երկրի մեջ, ինչպես է որ ասում էի նախորդ ելույթի ժամանակ, չունենք ոչ մի հնարավոր մեխանիզմ թշնամու դեմը առնելու համար։ Ինչ պետք է աներ այս իշխանությունը։ Արդեն եւ 250 անց պետք է լինեին ձերբակալված, արդեն եւ այդ զենքերը արգրաված եւ պետք է լինեին բանտում։ Եվ արդեն մյուս օրը միանգամից պետք է սկսվեին բանակցությունները ադրբեջանական կողմի հետ մեր գերիներին, այն երեխեքին, որ չեն կարողանում միջև այս օրս բերել, արդեն 6 ամսից ավելա, եւ հնարավորություն չունեն բանակցելու, բանակցային, որ փոխեին, դա ամենամինիմումներ, որ պետք է անեին, առանց ինչ որ մեկի դիմելու։ Եվ մյուսը համապատասխան նոտաները գրեին արդեն դաշնակիցներին, մեր ներկայացնեին ռեալ իրավիճակը, ինչու որ գտել ենք։ Դրա փոխարեն մարսպետը ասում է, չէ որ այդպես չկա, էլի շարունակում է ստել, սուտը տարածել մեզ համար։ Պարլամենտում պաշտպանության հանձնաժողովի ղեկավարը ասում է, որ չէ, ոչ մի բան չի եղել, ինչ որ մի բարսունք է ընդամենը, այսինքն այդ բարսունքները կարանք միանգամից հանձնենք, հա։ Նույնությամբ վարչապետը ասում է առավոտյան, որ այդպիսի բան չկա, բայց երեկոյան արդեն ասում են, որ չէ, գիտեք ինչ, արդեն երբ որ տարբեր լրատվական միջոցներ, տարբեր էլի փաստեր հիմնավորված ձևով ուղարկում են ցանցերում, արդեն լեփլեցուն են, նոր սկսում են մտածել արդեն, որ իրենց սուտը չանցավ, նորից հիմնավորել, որ տելավ, շփոթվել էին, արդեն մեղմիչ, չեմ անում, ինչ որ դեպուտատներից մեկն էլ, չեմ հիշում որ ով էր, կարող է որպես ընդունենք տուրիստներ, տուրիստը դուք եք, որ եկել եք, ձեզ թողել են ժամանակավոր, եկել եք, մեզ այսօրն եք գցել։ Ինչ է պետք անել արդեն այս վիճակում։ Մենք համաձայն այն հարցերի, որ ես ասել էի, դիմել էի արդեն համապատասխան մարմիներին, թե միջազգային, թե մեր, կազմել ենք համապատասխան նամակները Ադրբեջանին և ամբողջ ղեկավարությանը սանկցիաներ կիրառելու մասին, դա առաջինը։
որը որ պետք է աներ առաջինը մեր կառավարությունը, մեր իշխանությունները։ Եվ երկրորդը, այսօր եթե մենք էլի շարունակենք խաղալ ընտրությունների գնալու խաղը, որը որ իմ կարծիքով առաջնահերթ պետք է գործող իշխանությանը վերարտադրելու համար, մենք ունենանք նույնպես, ինչպես եւ այսպես նոր կորուստներ։ Ասում փառք, որ ոչ զոհեր չունենք այսօր, ունենք միայն տարածքային, բայց մյուսը լինել են նույն զոհերով։ Պատկերացնում եք, եթե լինեին ինչ-որ մի խումբ հայրենասեր մարդկանց, ովքեր որ փորձեին կանգնեցնել դրանց եւ կրակոցներ լինեին, նույն երեխաները մահանային, հիմա արդեն Սյունիքում։ Երբ որ մի քանի ամիս առաջ գնացել ենք, ասում ենք վտանգավոր է կա պրոբլեմներ, մեզ ասում են չէ, դրանք ուղղակի խոսքեր են, սյունեքցիներն են իրանցից հորինում են, որովհետև ինչ որ միտումներ ունեն, չեմ անում, ապազիցիա ինչ որ մի բան ասում է, հերիքա ինչքան կարելի է ստել։ Նյուժելի մենք չենք արթնացել եւ դա չենք հասկանում։ Եթե հիմա չմիաբանվենք եւ դրան չդիմակայենք, մենք շարունակական միջև հունիսի 20-ը ունենալու ենք այս նույն խնդիրները։ Նայեք ինչ է կատարվում այսօր գլոբալ աշխարհում։ Ավելի գնալով, ինչ որ ասում էի, նույն ընդամենը 10 օր առաջ մայիսի իմ 5-ի հայտարարության մեջ Ուկրաինայում, Ուկրաինայի արևելքում գնալով կոնֆլիկտը հասունանում է։ Սկսվեց Պաղեստին եւ Իսրայել կոնֆլիկտը, որ միանգամից լայնամասշտաբ ունի ստեղծված արդեն իրավիճակ ընդամենը մի քանի օրվա ընթացքում։ Ինչ ենք ուզում, հիմա ուզում ենք տեղափոխենք այդ նույն իրավիճակը մեր երկիր։ Ստափվեք, խիղճ ունեցեք, ձեր աթոռից մի կարճվեք, րոպե առաջ հեռացեք։ Նույն վարչապետը թերևս 18 թվին ասում էր, որ ինքը իր տեսակետով եւ համաձայն մեր սահմանադրությամբ, որ իրավունք չունի գործող իշխանությունը մնալ շարունակել կառավարումը։ Դուք իրավունք չունեք, զիջեք ձեր տեղը համաձայն մեր սահմանադրությամբ փոխվարչապետին, ում Ավինյանը կլինի, թե երկրորդ փոխվարչապետը կլինի, բայց դա է, մի խախտեք սահմանադրությունը։ Եթե հիմա չմիաբանվենք, չանենք համապատասխան քայլերը, մենք ունենալու ենք նոր կորուստներ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մեզ Հայաստան, Արցախում եւ Սփյուռքում միաբան լինել է անհրաժեշտ։ Մենք կարողանանք նորից հաղթողի դերում լինենք, երբ միավորվենք մեր ողջ ներուժը։ Հիշեք, միասին մենք կարող ենք։